Հայաստան ներգաղթված սիրահայերի վիճակը դեռ նոր է բարդանալու կարծում է օգնիր եղբորդ բարեկորցական ծրագրի ղեկավար Խաչիկ Գյոզիկյանը։ Նա նկատի ունի այն սիրահայերին, ովքեր հայրենի կուն դեռ աշխատանք չեն գտել։ Իր ցերքի ունեցած գումարները ընդհանրապես վերջանալու մեջ են, եւ իրեն աս ինչ որ օգնություն կդանք մենք։ Դա չի հերիքել, որպես ինքը գնա կոյադևել աս քաղաքի մեջ, եթե կոս չգնար ապահովել։ Անկախ բոլոր հանգամանքներից Սիրիայում մնացած հայերը ուշ թե շուտ հեռանալու են, վստահ է Արավելագետ Արայիկ Հարությունյանը։ Նման հայտարարության համար նա հիմք է ընդունում հունվարի 22-ին Շվեյցարիայում մեկնարկված Սիրիայի հարցերով խաղաղության համաժողովի արդյունքները։ Նա լուրջ բացթողում է համարում միջոցառմանը Հայաստանի չմասնակցելը։ Այստեղ արդեն Սիրիա հայերի խնդիրը չի, այլ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության խնդիրը, որովհետև Սիրիայի համայնք շատ կարևոր է Հայաստանի համար։ Հայրենիք տեղափոխված սիրահայերը կապը չեն խզում Սիրիայում մնացած իրենց հարազատների հետ, վստահեցնում են, այսօր նրանց հումանիտար օգնություն չի անհրաժեշտ, ինչը փորձում է անել Հայաստանը, այլ անվտանգություն ապահովել։ Արավելագետ Արայիկ Հարությունյանը կարծում է, որ Հայաստանը պասիվ է Սիրիայում գտնվող իր հայրենակիցների անվտանգությունն ապահովելու հարցում։ Ռուսաստանի միջոցով մենք կարող ենք որոշակի ճնշումներ գործադրել նաև սիրիական իշխանությունների եւ նաև ընդդիմության վրա, որը թույլ կտար ավելի մեծ երաշխիքներ ստանալ։ Դիվանագետ Հայազգային կոնգրեսի արտաքին հարաբերությունների պատասխանատու Վլադիմիր Կարապետյանին նույնպես չի բավարարում Սիրիայում մնացած հայերի հարցում մեր արտաքին գործերի նախարարության աշխատանքը։ Նրա կարծիքով սիրահայերը պետք է ստիպեն արտաքին գործերի նախարարությանն ավելի ակտիվ գործել։ Հրապարակային դարձնելով դրա մասին առավել շատ խոսելով, ես կարծում եմ, որ այդպես մենք կարող ենք օգնել։